Բարև ձեզ, դուք դիտում եք բաց հարթակը։ Մեր թողարկման դիտակետում Ադրբեջանում պահվող հայ գերիների հարցն է։ Այս մասին բարձրաձայնվում է բազմաթիվ հարթակներում, սակայն հարցը դեռևս լուծում չի գտնում։ Մեր հյուրն է Եվրադատարանում գերիների շահերի ներկայացուցիչ իրավապաշտպան Արտակ Զեյնալյանը։ Բարև ձեզ, պարոն Զեյնալյան, ինչ աղբյուրներից եք օգտվում հայ գերիների գործերը կազմելիս, այսինքն փաստերը ինչպես են հավաքվում մինչև դատարան գնալը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Պատերազմի ժամանակ նաև տեղեկատվությունը Ադրբեջանի կողմից օգտագործվեց որպես զենք, գործիք, դրա հնարավորությունները Հայաստանի եւ հայկական կողմի վրա ճնշումներ բանեցնելու եւ իրենց նպատակին հասնելու համար։ Այդ թվում նաև տարածվում էին տեսանյութեր, որտեղ պատկերված էին հայ զինվորականներ կամ քաղաքացիական անձինք, որոնց նկատմամբ ադրբեջանական զինծառայողները կամ նրանց պետության հանրության դեմ եկող անձինք գործադրում էին բռնություններ, հարկադրում էին արտահայտել տեսակետներ կամ բարակապակցություններ, որոնք հակասում էին այդ անձանց ներքին համոզմունքներին, սակայն ճնշումների ազդեցության տակ նրանք արտահայտում էին։ Այդ տեսանյութերը նախ հիմք հանդիսացան, որպեսզի մենք դրանց հիման վրա դիմենք եվրոպական դատարան եւ եվրոպական դատարանից եվրոպական դատարանին պահանջենք, որպեսզի Ադրբեջանին հարկադրի տրամադրել տեղեկատվություն այդ անձանց պահվան պայմանների վերաբերյալ, նրանց նկատմամբ ցուցաբերված բժշկական հետազոտությունների եւ բուժման վերաբերյալ եւ նաեւ անապաղ վերադարձնել հայկական կողմին։ Նաեւ ասեմ, որ այդ ինստիտուտը մենք ենք ներդրել ներվս Նարեկ Սարդարյանի գործով եւ դա հաջողությամբ արդեն իրականացվում է, այն արդեն դարձել է բնականոն ընթացակարգ, երբ հայտնի է, որ անձը կամ հավանականություն կա, որ նա գտնվում է գերության մեջ եւ պահանջում ենք կիրառել հատուկ հրատապ միջոց։ Դուք հիմա էլ նշեցիք, որ Ադրբեջանը պիտի տեղեկատվություն ներկայացնի գերիների պահման նրա առողջական վիճակի վերաբերյալ, եւ ձեր հարցազրույցներում մեկ անգամ չէ, որ ասել եք, որ եթե Ադրբեջանը չկատարի միջի պահանջները այդ մասով, ապա պիտի հետևանքներ կլինեն, անդառնալի հետևանքներ։ Ինչ հետևանքների մասին է խոսքը։ Մենք Եվրոպական դատարանի արչև բարձացրել ենք այդ հարցը, որ Ադրբեջանը չի հարգում եւ չի կատարում մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշումը։ Այնինչ Եվրոպայի խորհրդի անդամ դառնալով Ադրբեջանը ստանձնել է պարտավորություն եւ այլևս դա իր ներքին պարտականությունն է, ներքին օրենսդրությամբ ստանձնած պարտականությունը կատարել Եվրոպական դատարանի վճիռները, որոշումները եւ հայտնել այդ տեղեկատվությունը։ Չկատարելով այդ տեղեկատվություն տրամադրելու պահանջը Եվրոպական դատարանը փետրվարի ներողություն մարտի 9-ին որոշում կայացրեց ծանուցել նախարարների կոմիտեին, որպիսի նախարարների կոմիտեն որպես վճիռների որոշումների կատարման հսկողության մարմին պարտադրի Ադրբեջանին կատարել Եվրոպական դատարանի որոշումները։ Բացի այդ, երբ Ադրբեջանը կամ որևէ պետություն չի կատարում Եվրոպական դատարանի որոշումը, այդ թվում նաև հրատապ միջոցը, ապա դա հանգեցնում է Եվրոպական դատարան դիմելու իրավունքի խախտման, որն արձանագրված է Կոնվենցիայի 34-րդ հոդվածով։ Այսինքն, հիմնական գործի քննության արդյունքում Եվրոպական դատարանը կարող է կայացնել որոշում, որ պետությունը խախտել է այդ իրավունքը, անձի Եվրոպական դատարան դիմելու իրավունքը։ Իսկ միջազգային ատյաններին դիմելու իրավունքը արձանագրված է նաև որպես կանոն արձանագրված է Եվրոպայի խորհրդի անդամ երկրների ներպետական օրենսդրությամբ, այդ թվում նաև համանդրության մակարդակներով։ Պարոն Զեյնալյան, հիմա քանի մարդ է պահվում Ադրբեջանում, հայկական կողմը քանի դիմում է ներկայացրել միետ եւ քանի անձի գործով է դատարանը հրատապ միջոց կիրառել։ Այդ ստույգ թվին տիրապետում է բացառապես Ադրբեջանը։ Կարծում եմ տիրապետում է այլևս, կամ նույնիսկ կարող է որոշ բացառություններով չտիրապետել ամբողջ տվյալներին անգամ ադրբեջանական կողմը։ Եվ մեզ մոտ կան հիմնավոր կասկածներ, թե որքան անձ է պահվում Ադրբեջանում, սակայն բնականաբար այդ թիվը ստույգ լինել չի կարող,
եւ տարբեր մարմինների տնօրինած տեղեկությունները կարող են միմյանց հետ չհամընկնել։ Այսօրվա դրությամբ մենք եվրոպական դատարանում պաշտպանում ենք 115 անձի շահ, որոնցից 20-ից ավելին վերադարձել են արդեն հայրենիք, նրանք գերության մեջ են գտնվել եւ վերադարձել են Հայաստան։ Մնացածի մասով վեճը շարունակվում է։ Նրանց բոլորի վերաբերյալ արկա է հրատապ միջոց կիրառելու վերաբերյալ որոշում։ Մոտապես այդքան գերու վերաբերյալ դիմում Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացուցիչներ ներկայացրել եվրոպական դատարան եւ 2-3 դիմում այլ անձինք ներկայացրել են եվրոպական դատարան եւ ստացել են հրատապ միջոցի որոշում։ Իսկ պաշտպանված են մեր հայրենակիցների իրավունքները Ադրբեջանում, ինչ որ կառույց կամ մարմին կա, որ հետևում է, որ Ադրբեջանը գոնե նվազագույն պայմաններ տրամադրի նրանց ապահովի։ Միջազգային կարմիր խաչը որոշ դեպքերում հասանելիություն ունենում է գերիներին, նրանց մանդատի շրջանակներում է նաև ռազմագերիներին այցելությունները, սակայն պետք է նաև արձանագրեմ, որ Ադրբեջանը չի համագործակցում, պատշաճ չի համագործակցում միջազգային կարմիր խաչի հետ եւ բոլոր գերիներին չի որ այցելում են կարմիր խաչը կամ այն հաջողականությամբ այն պարբերականությամբ չի այցելում, որ անհրաժեշտ կլիներ, բավարար կլիներ։ Նաեւ ասեմ ավելին, մեր կողմից արձանագրվել է, որ կարմիր խաչի կողմից այցելություններից հետո ռազմագերիները կամ ձերբակալված անձինք ենթարկվում են լրացուցիչ անմարդկային վերաբերմունքի, հենց այդ փաստով պայմանավորված։ Ասենք կարմիր խաչի կողմից տրամադրված սնունդը կամ հիգիենայի պարագաները կարող են արգրավել կամ դառնալ լրացուցիչ բռնության առիթ։ Իսկ ինչ որ բան հնարավոր չէ անել, որպեսզի նման դեպքերից, չգիտեմ, որ նման դեպքեր չլինեն, ոչ ոք չի կարող ճնշում գործադրել Ադրբեջանի վրա։ Միջազգային ճնշում գործադրվում է Ադրբեջանի նկատմամբ, այդ թվում նաև ես արդեն ասացի, նախարարի կոմիտե ուղարկել է կամ ծանոթացել է եւս միջազգային ազդեցության լծակներ ու մեխանիզմներ են Ադրբեջանի նկատմամբ։ Իհարկե այդ վերաբերմունքը արգելված է նաև Ադրբեջանի ներպետական օրենսդրությամբ եւ նաև իրենք պետք է ունենան մեխանիզմներ նմանատիպ դեպքերը կանխարգելելու վերաբերյալ, իսկ տեղում նման դեպքերի այդ գալու պարագայում նաև արդյունավետ քննություն իրականացնելու, ինչը դեռևս շատ հեռու է իրականություն լինելուց, սակայն պարտավոր են իրականացնել, ունենալ եւ մեխանիզմներ եւ ձեռնպահ մնալ նմանատիպ անմարդկային վերաբերմունքից ցանկացած անձի նկատմամբ անկախ նրա էթնիկ ծագումից։ Ադրբեջանը պնդում է, որ այժմ այդ երկրում պահվող հայերը հանցագործներ են։ Ինչ հիմքեր ունի Ադրբեջանը մեր հայրենակիցներին դիվերսանտներ, այլ ոչ թե գերիներ անվանելու։ Անշուշտ դա քաղաքական հայտարարություն է եւ որևէ աղերս չունի իրավական հիմքերի հետ։ Նաեւ կա լուրջ հակասություն, որ նույն խմբի տարբեր անդամների վերագրվել է, տարբեր տրվել է քաղաքական հայտարարության մակարդակով, տարբեր որակումներ, տարբեր կարգավիճակներ է տրվել։ Սա եւս հակասությունը, որը խոսում է դրա անհիմն լինելու եւ տարբերակված ու խտրական լինելու մասին։ Օրինակ նույն խոսենք խծաբերդից գերեվարված անձանց մասին, որ իրենց կարգավիճակը իհարկե չեն ընդունում, բայց նույնիսկ այդ կարգավիճակով նրանց որոշ մասին վերադարձրել են հայկական կողմին, կամ օրերս վերադարձված Մարալ Նաջարյանի դեպքը։ Սա թույլ է տալիս ուրեմն մեզ հասկանալ, որ իրենք հիմնարար հիմքեր չունեն ասելու, որ հանցագործ են այնտեղ պահվող մեր գերիները։ Սակայն ինչ կարող ենք մենք անել, որ նրանց կարգավիճակը ճանաչվի։ Բազմաթիվ քաղաքական մարմիններ եւ քաղաքական գործիչներ արդեն հայտարարել են այդ մասին, որ հակամարտության ընթացքում ձերբակալված եւ գերեվարված անձինք, նրանք գերիներ են եւ Ժնևի կոնվենցիայի տրամաբանության եւ կարգավորումների համաձայն նրանք պետք է հայրենադարձվեն։ Արդեն հայտարարվել է եւ նաեւ մենք օգտագործում ենք իրավական պաշտպանության միջազգային մեխանիզմները դրան հասնելու համար։
Դուք էլ նշեցիք, որ միջազգային հանրությունը ավելի ու ավելի է բարձրաձայնում այս հարցը, նույն ամերիկացի կոնգրեսականները կոչ են անում պետքարտուղարին, որ ճնշում գործադրի Ադրբեջանի վրա, ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների ու մակարդակով անընդհատ բարձրաձայնվում է հանցագործությունների ապացույցի մասին, այլ չասենք, որ Human Rights Watch-ը Հայաստանի, Արցախի մի բերը անընդհատ զեկույցներ են ներկայացնում, Ադրբեջանի վրա իրավական մեխանիզմներ, ինչ որ ավելի մանրամասն կուզեի դրանից խոսեինք, իրավական մեխանիզմներ, որ լրացուցիչ ճնշում նրանց վրա գործադրվի, որովհետև օրինակ նույն Եվրոպայի խորհուրդն էլ նրանք անդամակցում են, ինչ որ սանկցիաներ հնարավոր են Ադրբեջանի դեմ սահմանել, որ նրանք ավելի արագ այս հարցը կարողանան լուծել։ Գիտեք, իրավական մեխանիզմները շատ ծանրաշարժ են իրականում, դրանք երկար են տևում։ Ավելի արդյունավետ մեխանիզմն է քաղաքական ազդեցության մեխանիզմը, որը պետք է գործարկվի, գործադրվի, անշուշտ օժանդակ միջոցներ են նաև իրավական պաշտպանության միջոցները, որոնք ժամանակատար են և տվյալ անձի իրավունքի խախտումը կանխարգելելու, կանխելու շարունակությունը թույլ չտալու համար այդ աստիճան արագ չեն և այդքան արագ չեն հասնում արդյունքի, ուստի քաղաքական ազդեցության մեխանիզմները ավելի արագ կարող են հասնել արդյունքի։ Իսկ միջազգային հանրության, օրինակ նույն օրերս Նիդերլանդները Ադրբեջանում պահվող հայերին ճանաչեցին գերիներ, այսինքն եթե միջազգային հանրությունը ավելի ակտիվ լինի, ավելի ներգրավված լինի, կարծում եք, որ այս գործը ավելի շուտ կհասնի հանգուցալուծման։ Այո, կարծում եմ ավելի արագ հնարավոր կլինի հասնել արդյունքի և այս մեխանիզմների, ինչպես իրավական, այնպես էլ քաղաքական, դրանք մեկը մյուսին օգնում են, մեկը մյուսին փոխլերացնում են, իսկ միջազգային կառույցների ճնշումներին հասնելու միջոցները, ինչպես հասարակական են, այնպես էլ քաղաքական ու պետական, նաև Հայաստանի պետական մարմինները, կարծում եմ, այս ուղությամբ կատարում են աշխատանքները, այդ աշխատանքները պետք է դիվերսիֆիկացնել, պետք է նաև ուժեղացնել, որպեսզի այս ճնշումները լինեն ավելի ինտենսիվ, ավելի թիրախային ու նպատակային։ Եթե մեր հայրենակիցներին դիտարկում են որպես հանցագործ, ինչքան որ ես եմ հասկանում, նրանց հանդեպ պիտի հարուցվեն քրեական գործեր։ Եթե քրեական գործեր չեն հարուցվում, ուրեմն նրանց իրավունքները խախտվում են։ Ունենք արդյոք ինչ-որ տեղեկատվություն քրեական գործերի հարուցման վերաբերյալ ադրբեջանական կողմից։ Դեռևս չունենք տեղեկություն, ասեմ ավելին, Ադրբեջանը տեղեկացված է, որ մենք հանդիսանում ենք մի շարք գերիների իրենց մոտ պահվող անձանց, օրինական ներկայացուցիչները եվրոպական դատարանում, և նաև պետությունը պատասխանատվություն ու պարտավորություն է կրում ապահովելու մեղադրյալների հանդիպումները, շփումները իրենց ներկայացուցիչների հետ, մեզ հետ այսինքն։ Ասեմ ավելին, մենք եվրոպական դատարանի միջոցով փորձում ենք հանդիպել մեր վստահորդների հետ և կապ հաստատել նրանց հետ, որպեսզի անմիջականորեն նրանց հետ շփվելով արդյունավետ պաշտպանենք նրանց իրավունքները, մարդու իրավունքները եվրոպական դատարանում։ Սակայն դեռևս այս պայդրությամբ մեզ դա չի հաջողվել, բայց մենք հետևողական ենք և շարունակելու ենք մեր պահանջները պնդել, որպեսզի Ադրբեջանը ապահովի մեր հանդիպումը մեր վստահորդների հետ։ Եթե քրեական գործեր համենայն դեպս հարուցվեն, հայկական կողմը դրա մասին անպայման ծանուցվելու է։ Նրանց ներկայացուցիչները անպայման պետք է դրա մասին իմանան, այլապես դա ևս նրանց արդար դատաքննության իրավունքի և եվրոպական դատարան դիմելու իրավունքի խախտում է։ Իսկ պարոն Զեյնալյան, ի՞նչ նախադրյալներ կան, որ Հայաստանը գանգատ կներկայացնի դեմ Ադրբեջանի ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանում, և ի՞նչ դա կտա հայկական կողմին այս հարցի կոնտեքստում։ Կարծում եմ այդ ուղությամբ մտածում են պատկան մարմինները և աշխատանքներ տարվում են այդ ուղությամբ։ Իհարկե իրավական պաշտպանության միջոցները ևս պետք է դիվերսիֆիկացնել ու անշուշտ դա միայն օգուտ կբերի։ Իսկ ինչ հնարավորություն կա Ադրբեջանին, ինչու ոչ նաև Ադրբեջանի, ինչու ոչ նաև Թուրքիայի իշխանություններին, ղեկավարությանը, բարձրաստիճան զինվորականներին քրեական պատասխանատվության ենթարկելու համար։
Եվս կարծում եմ այդ ուղղությամբ աշխատանքներ տարվում են Հայաստանում իրականացում են նախաքննություն, որտեղ ձեռք են բերվում ապացույցներ, ինչը հիմք կհանդիսանա նմանատիպ վարույթներ հարուցելու համար։ Այսինքն հիմա դեռևս բաց տեղեկատվություն այդ գործընթացների մասին չունենք։ Ոչ, դեռևս չկա տեղեկատվություն դրա վերաբերյալ, իհարկե կան նաև նախապայմաններ, որոնք նաև ունեն բացառություններ իրենց շարքում։ Կարծում եմ աշխատանքներ անելու համար դեռևս ժամանակ կա եւ աշխատանքներ տարվում են այդ ուղղությամբ կամ կտարվեն։ Մինչ այժմ վերադարձված անձանց թվում կային նաեւ մարդիկ, որոնք գերեվարվել էին մինչև սեպտեմբերի 27-ին սանձազերծված պատերազմը։ Ինչ աշխատանքներ են տարվում նրանց ազատման մասով եւ արդյոք տեղեկություններ ունենք նրանց վերաբերյալ թե ոչ։ Նրանցից մի մասը վերադարձվել է Հայաստան, այդում նաեւ Նարեկ Սարդարյանը, Կարեն Ղազարյանը վերադարձվել են Հայաստան։ Եվ մենք շարունակում ենք նրանց շահերի ներկայացուցիչները, շարունակում են նրանց գործը վարել եվրոպական դատարանում։ Այդում նաև Նարեկ Սարդարյանի գործը ընթացքի մեջ է եվրոպական դատարանում։ Կցանկանայի լսել նաև ձեր կարծիքը այն թեզի մասով, որ Ադրբեջանը քաղաքականացնում է եւ մանիպուլացնում է գերիների հարցը։ Ինչ նպատակներ է հետապնդում Ադրբեջանը այս հարցը քաղաքականացնելով։ Կոնկրետ ձեր կարծիքով ինչ է ուզում Ադրբեջանը շահել այս հարցից։ Ադրբեջանը ակնկալիքներ ունի եւ նպատակներ ունի, որոնց ձգտում է հասնել, նաեւ օգտագործելով այս լծակը, անօրինական լծակը, հակամարտկային լծակը, թե ինչ նպատակներ ունի, դրանք քաղաքական նպատակներ են, նաև բազմիցս հրապարակայնացվել են կամ հայտարարվել են նրանց կողմից։ Հայաստանի նկատմամբ ճնշումներ գործադրել եւ ստանալ շահեր Հայաստանից։ Եվ վերջին հարցը, պարոն Զեյնալյան, ինչ լծակներ կան, որ մեր իշխանությունները կարող էին ավելի արդյունավետ օգտագործել, բայց միգուցե չեն օգտագործել ինչ-որտեղ, կամ ինչ բաց թողումներ եք տեսնում հենց դուք։ Կարծում եմ այս տարիների ընթացքում, օրինակ Թուրքիայի կողմից Հայաստանին դեպի ծով ելք չտրամադրելը, դա պատերազմական ակտ էր, թշնամական ակտ էր Հայաստանի նկատմամբ իրականացված, եւ Հայաստանը պետք է այս ուղղությամբ գործողություններ իրականացրած լիներ, որպեսզի ապա շրջափակվեր Հայաստանը Թուրքիայի կողմից, իսկ այն շրջափակումը, որը թույլ է տրվել, հանգեցրել է Հայաստանի թուլացմանը, հայկական կողմի թուլացմանը, եւ այս պատերազմում նաեւ պարտության գործոններից մեկը կարող էր հանդիսանալ։ Այսինքն գլոբալ առումով վերլուծելով մինչև հիմա տեղի ունեցած գործողությունները, անգործությունները, հանգում ենք հետևության, որ թուրք-ադրբեջանական տանդեմը հետևողականորեն տարել է Հայաստանի թուլացման եւ այս պատերազմին։ Այնիչ հակամարտությունների կամ կոնֆլիկտների լուծումը չպետք է իրականացվեր ռազմական ճանապարհով կամ ռազմական ուժի կիրառման միջոցով։ Սա միջազգային իրավունքի նորմերի խախտում է։ Հետևողականորեն իրականացվել է պատերազմ Հայաստանի նկատմամբ, նախապատրաստվել է պատերազմ։ Այս շրջափակումները պետք է վերացված լինեին կամ այս ուղղությամբ աշխատանքներ տարվեին։ Մնացածի մասին արդեն քաղաքական հարթակներում։ Շնորհակալ եմ, պարոն Զեյնալյան, հրավերն ընդունելու համար եւ ժամանակ հատկացնելու։ Դուք դիտում էիք բաց հարթակ հաղորդումը, այսօր մեր հյուրն իրավապաշտպան Արտակ Զեյնալյանը։